Արևիկ, ուր ես ինձ տանում։ Թամարիկ, հիմա փակագծեր չեմ բացում, արագացրու, ուշացանք։ Լավ։ Անուշիկ։ Արևիկ։ Արի։ Ուր։ Հետո կիմանաս, ուշացանք։ Էֆնետն առաջարկում է կայուն ինտերնետ, խելացի դոմոֆոն, F-Time ժամանցի հարթակ, անվտանգության համակարգեր։ Զանգահարիր 8988 կամ այցելիր fnet.am։ Ահա, աղջիկներ ջան, հասանք Արտաշատի այգեզարդ գյուղ։ Այժմ ծանոթացեք, Անուշիկ, Թամարիկ, մի հատ էլ գրկախառնվեք։ Արևիկ, ինչու ենք հասել այգեզարդ։ Երեխեք, մորաքրոջս աղջիկը ասաց, գնա Արևիկ, առևանգիր Թամարիկին, Անուշիկին ու միասին այգեզարդում տոնեք ջան գյուլումը։ Մենք պատրաստ ենք, գնացինք։ Գնացինք, այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հո շատ չենք ուշացել։ Բարով եք եկել։ Ինքը Թամարիկն ա, Անուշիկն ա, եկել ենք, որպեսզի այգեզարդցիների հետ տոնենք Համբարձման տոնը։ Շատ ուրախ ենք։ Մենք Համբարձման տոնը արդեն 7-րդ տարին տոնում ենք ավանդական ծիսակարգով, մինչ դա տոնել ենք տոնի փոքրիկ պատառիկներով, ընդամենը շրջերթ, երգել, գովել, բայց այսօր տոնում ենք տոնը իր ամբողջ բովանդակությամբ։ Շատ ուրախ ենք, որ դուք մեր մասնակիցն եք լինելու։ Շատ լավ, անկեր Խաչատրյան, երբևիցե տոնակատարությանը չեմ մասնակցել, անգամ չգիտեմ ինչպես են նշում, հուսանք այսօր անակնկալներով, արկածներով լի օր կունենանք։ Դուք ջանգյուլում խաղացել եք, երեխեք։ Այո։ Այո, խաղացել են։ Ուրեմն ձեզ ծանոթ կլինի, շատ ավելի լավ։ Իսկ ինձ ծանոթ չէ։ Սկսենք։ Սկսենք։ Գնացինք։ Այժմ ընտրում ենք մեր այսօրվա տոնի գլխավոր հերոսուհուն՝ Հարսին։ Հարսի անունը Արուս է, ինքը Արուսյակ Վեներա մոլորակի մարմնացումն է երկրի վրա։ Հարսին ընտրելու համար ունենք կարևոր սկզբունք։ Հարսը պետք է լինի անմեղ։ Իսկ ինչպես ստուգենք անմեղությունը, եկեք հարցեր տանք։ Ոնց տեսնում ենք, ամենափոքրը տարիքով այս գեղեցկուհին է, Էլենը։ Էլեն ջան, արևը որտեղից է ծագում։ Վերևից։ Ահա, արևը վերևից է ծագում։ Համաձայն եք, որ միամիտ է։ Այո։ Ընտրենք հարս։ Ընտրենք։ Ընտրենք։ Դու կլինես այսօրվա Արուսը։ Շնորհավոր։ Սիրուն ա մեր հարսիկը։ Դա տոնի խորհրդանիշն է, Արփինե։ Տոնի խորհրդանիշը այս շրջանի, այս ժամանակաշրջանի ծաղիկներն են, մեզ մոտ աճում են հազարաթերթիկները, այլ շրջաններում գնարբուկները, տարբեր են, կախված է տարածաշրջանից։ Մենք ունենք Արուսի տիկնիկային մարմնացումը, այս տիկնիկը նույնպես կոչվում է Արուս։ Այժմ գնում ենք ծաղիկ հավաքելու։ Համբարձում եկավ ծաղկունքը ալվան, զուգել են դաշտեր նախշուն գորգերով։ Համբարձում եկավ ծաղկունքը ալվան, զուգել են դաշտեր նախշուն գորգերով, զուգել են դաշտեր նախշուն գորգերով։ Համբարձում յայլա, յայլա ջան յայլա, լավ օրեր յայլա, թև թևի տված երկու բույր խառնած, ծաղիկ են քաղում, ծաղկի հետ խաղում, ինչպես թիթեռներ։ Համբարձում յայլա, յայլա ջան յայլա, լավ օրեր յայլա, յայլա ջան յայլա։ Ինչպես ավանդույթն է պահանջում, մենք 7 աղբյուրից 7 բուռ ջուր ենք հավաքել, 7 տեսակի ծաղիկներ այս կժի մեջ։ Հիմա պետք է վիճակ գցենք։ Աղջիկները պետք է իրենց զարդերից գցեն կուժի մեջ, դնենք աստղունք, որպեսզի Արուսյակ մոլորակը, այս տոնի հովանավորը, գուշակի աղջիկների բախտը։ Իհարկե մենք սրան վերաբերում ենք որպես ծիսախաղ, ոչ թե հավատում ենք, այլ որպես խաղի ենք մոտենում։ Մեր վիճակը պատրաստ է, հիմա պետք է դնենք աստղունք, բայց տղաներից գաղտնի։ Գնացինք։ Երկնքի աստղերը թող ցոլան, աղջիկ ցոլան։ Երեկ գիշերը մենք, հիշում եք վիճակի կուժը։ Մենք այդ կուժը պահեցինք աստղերի տակ, տղաներից թաքուն, հիմա իրենք խնդիր ունեն այդ կուժը գտնելու։ Եթե կուժը գտնեն, տղաները մեզանից կուժի դիմաց կարող են ինչ-որ բան պահանջել եւ մենք կուժը հետ կստանանք։ Տղաներ, դե ձեզ տեսնենք։ Գնացեք գտեք կուժը։ Թե կարող եք գտեք։ Տղաներ, Ճամփ ենք գնում։ Հուշում ենք, հուշում։ Այնտեղ, որտեղ շատ էլեկտրականություն կա։ Բայց զգույշ կլինեք, չհոսանքարվեք։ Մեր կուժը հետ վերադարձրեք։ Չէ։ Լավ, Մենք ձեզանից պահանջում ենք։ Ինչ եք պահանջում կուժի դիմաց։ Տեսնենք։ Տեսնենք մեր ուժերի սահմաններում է։ Երկուսոք։ Բա, արա ինչ երկու։ Լավ։ Երկու Չէ։ բան կա կամպոտ։ Հա, այդպես։ Հա։ Շատ ծարավ են։ Համաձայն ենք, տվեք։ Չէ։ Արդեն խաղ։ Հա, վայ։ Աս, ախ, աս։ Կարավ։ Լավ։ Բան կա կոմպոտ։ Այո, այսօր մեր տղաները բարի են։ Մանի ասեմ ու շարեմ, ջան ծաղիկ, ջան, ջան, լցնեմ տոպրակը կարեմ, ջան, վիճակ, ջան, ջան։ Այժմ սկսում ենք Համբարձման տոնի շրջերթը, մեզ անհամբեր սպասում են։ Գնում ենք ծաղիկներ նվիրելու և երեխաների համար բաժին ուզելու։ Գնացինք։ Այսօր մեծ համբարձում է, հլը, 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 նինայի, աղքիկների հարցում է, հլը, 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 նինայի, երեսիդ լուսոն լուս է, հլը, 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 նինայի, վաղն ինչ է, վախճան ինչ է, հլը, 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 նինայի, աղջիկ ու սավդան ինչ է, հլը, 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 նինայի, ժամու դուռը կայնել է, հլը, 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 նինայի, աչքով ունքով կկանչե, մանի ասենք ու շարենք, ջան ծաղիկ, ջան, ջան, լցնենք տոպրակը կարենք, ջան, վիճակ, ջան, ջան, լցնենք տոպրակը կարենք, ջան, վիճակ, ջան, ջան։ Ձեր տղայի անունը ասում եք ինչ է։ Հիմա Արենա։ Գովենք, գովենք, ում գովենք, ջան, ծաղիկ, ջան, ջան, մեր Արենին կգովենք, ջան, վիճակ, ջան, ջան, մեր Արենին կգովենք, ջան, վիճակ, ջան, ջան, Արենը նստի թագավոր, ջան, ծաղիկ, ջան, ջան։ Շեն մնաք, ծլեք, ծաղկեք, շատանաք։ Հաջողություն։ Շնորհակալություն։ Գինը 1000 դրամ է, ջան, վիճակ, ջան, ջան։ Գինը 1000 դրամ է, ջան, վիճակ, ջան, ջան։ Դուռը բացեք, մարդ եկավ, ջան, ծաղիկ, ջան, ջան, սինին լիքը վարդ եկավ, ջան, վիճակ, ջան, ջան։ Գովենք, գովենք, ում գովենք, ջան, ծաղիկ, ջան, ջան, մեր Ժորիկին կգովենք, ջան, վիճակ, ջան, ջան, մեր Ժորիկին կգովենք, ջան, վիճակ, ջան, ջան, Ժորիկը նստած ծառի տակ, ջան, ծաղիկ, ջան, ջան, սիրածին առած թևի տակ, ջան, վիճակ, ջան, ջան։ Դուռը բացեք, մարդ եկավ, ջան, ծաղիկ, ջան, ջան, մենին լիքը վարդ եկավ, ջան, վիճակ, ջան, ջան, սինին լիքը վարդ եկավ, ջան, վիճակ, ջան, ջան, ծաղիկ ունեմ նարնջի, ջան, տիկին մեր փայը տուր, ջան, ծաղիկ, ջան, ջան, սինին լիքը մեզ հաց տուր, ջան, վիճակ, ջան, ջան, սինին լիքը մեզ հաց։ Արի ջան։ Բարև տատ ջան։ Բարև, մեռնեմ ձեզիկը։ Շնորհակալ ենք, Աստված մեկը հազար անի։ Բա ձեր Աստված ձեզ առողջություն, հաջողություն, բարի բախտ, ամենալավ բարիքները ձեզ իմ բալիկներ ջան։ Բա ձեր թորան անունը ի՞նչ է։ Հա? Ձեր թորան անունը ի՞նչ է։ Եվա։ Տղա թոր չունեք։ Ունենք։ Անունը։ Անունը Տիգրան։ Ում գովենք։ Տիգրանին գովենք։ Գովենք, գովենք, ում գովենք, ջան ծաղիկ, ջան, ջան, մեր Տիգրանին կգովենք, ջան վիճակ, ջան, ջան, մեր Տիգրանին կգովենք, ջան վիճակ, ջան, ջան, Տիգրանը նստի թագավոր, ջան ծաղիկ, ջան, ջան, եղով ասենք բախտավոր, ջան վիճակ, ջան, ջան, եղով ասենք բախտավոր, ջան։ Հարսիկը ո՞վ է։ Ինքն է, մեր չքնաղ հարսիկը։ Ումի աղջիկն է։ Հաս պապիկի տան ի՞նչ է։ Ինչ։ Սերյան։ Սերյանի թոռն է։ Սևոյան, Սևոյան Սերյան։ Սերյան, վայ, լավ իմացա։ Իմացա, աղջի, լավ։ Գովենք, գովենք, ում գովենք, ջան ծաղիկ, մեր հարսիկին, մեր հարսիկին կգովենք, ջան, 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 մեր առողջություն, Ձեզ էլ առողջություն, հաջողություն, բարի Արև։ լավ ապագա ունենաք։ Շնորհակալ ենք, տատիկ ջան։ Համբարձում է գարունը, ջան ծաղիկ, ջան, ջան, մեր վիճակը սիրուն է, ջան վիճակ, ջան, ջան, եկեք այս ճանապարհով, մեր վիճակը սիրուն է, ջան ծաղիկ, ջան, ջան, մեր վիճակը սիրուն է, ջան վիճակ, ջան, ջան, մեր վիճակը սիրուն է, ջան վիճակ, ջան, ջան։ Կայնել ես վարդի հովին, ջան ծաղիկ, ջան, ջան, քամին տա ծոցիդ մովին, ջան վիճակ, ջան։ Այժմ սկսում ենք վիճակի ծեսը։ Վիճակի ծեսը իրականացնում են աղջիկները, տղաները պետք է դրանից հեռու մնան եւ պետք է, կարելի ասել, գաղտնիությամբ արվի այս արարողությունը։ Վիճակը հանում է հարսիկը։ Հիշում եք, որ երեկ զարդերը գցել էինք կուժի մեջ։ Հիմա հարսիկը պետք է զարդերը հանի եւ հարսիկի օգնականը, այսպես ասած, պետք է յուրաքանչյուր զարդի համար հանի վիճակը, երկտողը։ Ինչպես Հովհաննես Թումանյանի Անուշ պոեմում էր, հա? Եթե հիշում եք, սկսենք։ Հարս, հան վիճակն ի բարի։ Մեր հարսիկը իր արդար ձեռքով, միամիտ, պարզ։ Վիճակի տերն ինչ կուզի։ Ումն է։ Քուրիկինն է։ Դուր տեսնենք ինչ է ուզում այս վիճակը։ Մերդ կերավ կլոր տանց, քեզի բերավ անգին գանձ։ Անգին գանձս։ Հաջորդը։ Մերդ կերավ կլոր տանց, ջան, ծաղիկ, ջան, ջան, քեզի բերավ անգին գանձ, ջան, վիճակ, ջան, ջան։ Հարս, հանի վիճակն ի բարի։ Իմն է։ Սա մեր արևիկինն է։ Տեսնենք վիճակն ինչ կուզի։ Ծառերը կանաչել ա, յարս ինձ ճանաչել ա։ Ասի թե մի պաչ առնեմ, աղջիկը ամաչել ա։ Ծառերը կանաչել ա, ջան, ծաղիկ, ջան, ջան, յարս ինձ ճանաչել ա, ջան, վիճակ, ջան, ջան։ Հարս, հանիր վիճակն ի բարի։ Սա իմն է։ Ահա։ Տեսնենք վիճակն ինչ կուզի։ Կպաս։ Ներողություն։ Վիճկի վրեն լուս էլավ, էս ինչ սիրուն բախտ էլավ, սիրուն բախտ ես ունենալու։ Վիճկի վրեն լուս էլավ, ջան, ծաղիկ ջան, ջան, էս ինչ սիրուն բախտ էլավ, ջան, վիճակ ջան, ջան։ Հարս, հանիր վիճակն ի բարին։ Հա։ Սա ումն է։ Իմը։ Ինձ սիրող կտրիճ տղեն հազարի մեջ մի բերթ ա։ Պահ, պահ, պահ։ Ինձ սիրող կտրիճ տղեն, ջան, ծաղիկ ջան, ջան, հազարի մեջ մի բերթ ա, ջան, վիճակ ջան, ջան։ Հարս, հանիր վիճակն ի բարի։ Սա ումն է։ Անուշի կինն է։ Տեսնենք Անուշի կին ինչ բախտ ա վիճակը կարդում։ Մերդ կերավ ծնե փակ, քեզի բերավ չաչանակ։ Մերդ կերավ ծնե փակ, ջան, ծաղիկ ջան, ջան, քեզի բերավ չաչանակ, ջան, վիճակ ջան, ջան։ Հարս, հանիր վիճակն ի բարին։ Համբարձման տոնի ծիսական կերակուրը կաթնապուրն է։ Այսօրվա մատաղն է կաթնապուրը։ Ոմանք սիրում են, ոմանք չեն սիրում, բայց մենք ամեն տարի փորձում ենք տոնի խորհուրդը պահելով հյուրասիրել կաթնապուր։ Իսկ տորթերը երեխաները իրենց ստացած բաժինը մշակեցին և պատրաստեցին խնջույքահանդեսի համար որպես դեսերտ։ Տորթը անվանական է, այսօրվա խորհրդի հետ կապված։ Մեր երեխաների մայրիկներն են թխել։ Իրենց հավաքած, իրենց ստացած բաժիններից գնած մթերքներով և տոնի ավարտին մենք տոնը կավարտենք ավելի շուտ խնջույքահանդեսով։ Ահա։ Մեր իսկ հավաքած բարիքներով։ Այո։ Արփինե ջան, բայց բոլոր գյուղերում չէ, որ նշում են ջանգյուլումը, ճիշտ է։ Այո, ջանգյուլումը հիմնականում Արտաշատի տարածաշրջանում նշվում է, Պարսկահայքից եկած ժողովրդին է բնորոշ, հատուկ, պատարագ կտակ։ Եվ որոշ շրջաններում եզակի գյուղերում պահպանվել է ամբողջությամբ, օրինակ Ջրաշեն գյուղում, Երևանի մոտակայքում, իսկ Արտաշատի տարածաշրջանում ավելի շատ պատառիկներով հիմնական շրջերթն է պահպանվել։ Մենք Նավակատիք ծրագրի շրջանակներում արդեն 7-րդ տարին է, 2020 թվականից նշում ենք ամբողջությամբ, այսինքն փորձում ենք պահպանել տոնի բոլոր ծիսակարգերը։ Համաձայն եք առաջի կտորը տանք հարսիկին, Այո։ որպես այսօրվա հերոս։ Այո։ Հարսիկի անունը ինչ էր։ Արուս։ Ոչ, այսօր հարսիկը ուրիշ անուն ունի, մեր Արուսն է, Արուսյակը։ Շնորհակալություն մեր մայրիկներին, որ մեզ համար պատրաստեցին այս համեղ տորթը։ Ով պատրաստեց, ձեռքերը դալար։ Անուշիկ, Թամարիկ, ինչպես անցավ։ Շատ լավ։ Շնորհակալ ենք բոլորին այստեղի մարդկանց։ Ապրեք, որ մեզ սենց դիմավորեցիք, սենց լավ էլ ճանապարհում ենք։ Դուք էլ ապրեք, որ այսքան թարլան եք։ Մաղթում ենք, որ ինչ որ տեսել եք, դուք էլ ձեր գյուղերում փորձեք ձեր տեսածով տոները կազմակերպել։ Հա, միգուցե հիմա փոքր եք, բայց մի երկու տարից ես վստահ եմ, որ կկարողանաք։ Մենք էլ ձեզ կօգնենք։ Ես որ այսքան ջանգիլում եմ խաղացել, չպատկերացրի, որ այստեղ այսքան լավ է անցնում այս ջանգիլում։ Գեղեցիկ են, չէ՞, մեր տոները։ Ուղղակի մենք մոռացել ենք ու պետք է վերականգնենք։ Դուք մեզ այդ հարցում կօգնեք, ոնց հասկացա։ Դե ապրեք։ Եկեք ձեզ գրկենք։ Բարի ճանապարհ։ Գրկեք իրար։ Շնորհակալ ենք շատ։ Ես էլ տոնի մասին պատկերացում կազմեցի։ Շատ հետաքրքիր է։ Շնորհակալություն, որ արժևորեցիք։ Մենք մեր հին ավանդույթները պետք է պահպանենք։ Այո, մեր մշակույթը շատ հարուստ է, պետք է ճանաչենք, եթե ճանաչենք, կգնահատենք եւ եթե գնահատենք, կփորձենք նաեւ պահպանել, փոխանցել հաջորդ սերունդներին։ Դե, շնորհակալ ենք, գնացինք Բարի ճանապարհ։ Ցտեսություն։ Եթե այգեզարդում երեխեք կամ որ ճանաչում են, հերթականությամբ անունները գրեք, էլի։ Համե բաժանորդագրվեք Ամեն նոր Արարատ TV ալիքին։ Հա։ Ու դրեք լայք է։ Լայքերը, անպայման։ Ու մեկնաբանությունում գրեք առաջադրանքներ, որ մենք կատարենք։ Այդտեղ ինչ կա չկա, ինչ կա չկա գյուղերում անպայման բոլորը լայք դրեք, всё, վեր։